Իմ սիրելի մայրիկ, իմ մայրիկը նման է արևածաղիկի, որ ինքը ժպտում է, սիրուն ժպիտ է ունենում, եւ ես մայրիկի նմանացնում եմ գեղեցիկ արևածաղկի։ Իմ մայրիկը նման է ջերմ արևի։ Իմ մայրիկը նմանվում է սիրուն նապաստակի, որովհետև մայրիկը պուպուշ է, սպիտակ, սպիտակ շորեր է հագնում։ Իմ մայրիկը նման է կանաչ ծաղկի։ Իմ մայրիկը նման է սև վարդին, որովհետև ինքը սիրում է սև գույն։ Իմ մայրիկը նման է վարդին, որովհետև լավ հոտ է գալիս, անուշ։ Իմ մայրիկը նման է դեղին ծաղիկի, որովհետև ինքը սիրում է դեղին գույն։ Իմ մայրիկը նման է արևի, որովհետև ինքը շատ տաք է։ Իմ մայրիկը նման է սիրուն բույսի։ Իմ մայրիկը նման է բարձրահասակ վարդին, որովհետև նա շատ գեղեցիկ է։ Իմ մայրիկը նման է սիրուն քնքուշ ծաղիկի։ Իմ մայրիկը նման է ծիրածանի, որովհետև նա շատ սիրուն է։ Իմ մայրիկը նման է արևի, որովհետև ինքը ամեն օր սիրուն ժպտում է։ Իմ մայրիկը նման է ուրախ ծիծաղին, որովհետև ինքը միշտ ուրախ է։ Իմ մայրիկը նման է սպիտակ ձյունին, որովհետև ես իրան գրկում եմ, ես զգում եմ, որ ինքը փափուկ է։ Իմ մայրիկը նման է կարմիր կակաչի։ Իմ մայրիկը նման է սիրուն ժպտալու, որովհետև որ իրան սիրում եմ, ինքը ժպտում է։ Իմ մայրիկը մնավ է ուրախություն։ Իմ մայրիկը նման է մանուշակի, որովհետև մանուշակի նման նուրբ է։ Իմ մայրիկը նման է արևի, որովհետև ինքը շատ սիրուն է։ Իմ մայրիկը նման է թիթեռի, որովհետև շատ է ժպտում և շատ սիրուն է։ Իսկ իմ մայրիկը նման է գարնանը, որովհետև շատ սիրուն է։ Մայրիկ ջան, ես քեզ շատ եմ սիրում։